Ihr weiß bei Sushadrutsun, Taratsumen der Rekutsune rein massin, wo Sturkakan, Barzer, Patrastutsun, Anzatzwetz, Nazer, Jamanelen, Aderbejan, ihr weiß Jamel, Terakai, Wumen, Haikakan, Sahman, Neri, Wurch, Yelkainkov, Masnaurapes, Shahark, Wumesh, Sunike, wo Sunikim, Marzum, Masnaurapes, Sev, Legit, Taratskum, Turkakan, Spetz, Nazer, Terakai, Wum. Matawahutsune, Neranumer, wo Kerkin, Turkian, Yeka, Aderbejan, Narabore, Nor, Razmakan, Bachum, Nersksen, Tovial, Taratskner, Ադրբեջանցները օգտվեն թուրքերի օգնությունից եւ նոր ոտնձգություններ իրականացնեն սահմանին։ Իրականում սահմանային իրավիճակը հետեւյալն է. Ադրբեջանցները եւ հայկական կողմը պետք է ընտրեն մեկ քարտեզ եւ այդ քարտեզով գծագրեն սահմանը։ Խոսքը գնում է այն տարածքների մասին, որոնք Ղարաբաղյան պատերազմի հաղթանակից հետո հայկական տարածքեր, հիմա 7 շրջանների հետ միասին հանձնվել է Ադրբեջանին եւ ստացվում է, որ Լաչինը այլևս հայերի վերահսկողության տակ չէ, այնտեղ գտնվում են ադրբեջանցիները եւ պետք է գծվի Լաչինի եւ Սյունիքի միջև ընկած սահմանը։ Եվ այս սահմանները գծելու համար պետք է օգնություն խնդրել Ռուսաստանի Դաշնությունից, որպեսզի խաղաղ ճանապարով ամեն ինչ իրագործվի։ Գնալ Բախումների ագրեսիա ցուցաբերել միանշանակ դա մեզ ոչ մի լավ բանի չի բերելու։ Հայկական կողմը այլևս մոտակա 3 տարին իհարկե չի կարողանալու գնալ որևէ բանակցությունների Ադրբեջանի հետ։ Եթե դու բանակցում ես, դու պետք է ունենաս հզոր մեջք, եւ քո հզոր մեջքը պետք է լինի քո իսկ անվտանգությունը։ Ինչքան դու անվտանգ ես, ինչքան դու հզոր ես քո բանակով, այդքան քո լեզուն ավելի երկար է, քո ցանկությունները ավելի մեծ կլինեն եւ նույնքան մեծ դրանց կատարման հավանականությունը։ Այսօր Ադրբեջանի հետ մենք ինչ պետք է բանակցենք։ Ոչ մի բան։ Հայկական բանակը գտնվում է ծանր վիճակում։ Սահմանները չեն կարողանում նորմալ ապահովել անվտանգությամբ։ Ադրբեջանցին մեկ ամիսակ գտնվում հայկական սահմաններից ներս, մեր երկրում ընթանում են քարոզարշավեր, ընդդիմություն, իշխանություն իրար են բախվում ու գնաց, թքած ունենալով հայկական շահի վրա, ամենքը իր սեփական իշխանությունն է ցանկանում։ Իհարկե իշխանությունը սրանց համար շատ լավ բան է, կգան կնստեն, թակավոր կզգան իրենց, միևնույն է Հայաստանի ժողովրդի կյանքում որևէ բան չի փոխվելու, ով ուզում է լինի հիստերիայի մեջ ընկած, բեմից շատ բաներ են խոսում, շատ բաներ են ստում, շատ բաներ են մարդկանց վրա բարդու, բայց իրականությունը ցույց տվեց այն, որ ով ուզում ալինի Հայաստանի համար, հայ ժողովրդի համար ոչ մի բան չի փոխվելու, եւ ես մտքով հայ ժողովուրդը պետք է հրաժարվի բոլորից։ Եթե դուք չեք կարողանում անվտանգություն ապահովել, չեք կարողանում արդարություն ապահովել, արդար դատական համակարգ, ուրեմն դուք պետք չեք ժողովրդին, ոչ թե պետք է դուք գնայիք նորից ընտրության, այլ պետք է ուղակի գնայիք։ Իսկ ինչ վերաբերվում է թալանչիներին, թալանչիների գլխավոր Սեր Սարգսյանը մտել է քաղաքական դաշտ ու ուզում է ինչ-որ անելիքներ անի։ Ինչ ես ուզում, Սերժ, քեզ մերժել ենք։ Հայաստանի Հանրապետությունը թալանա ցանկացած մեկը պետք է ենթարկվի պատասխանատվության, սրանց թաթերը հատ առ հատ պետք է կտրել, լեզուներն էլ միասին, որպեսզի ոչ քաղաքականություն մտնեն և ոչ էլ քննադատեն այն մարդկանց, ովքեր որ բարձրաձայնում են իրենց հանցագործությունների մասին։ Հետո չգիտի, որ Սեր Սարգսյան նյուրոք հանցագործությունները վխտում են երկրում, եթե իհարկե ժամանակ երկիր կար։ Նիկոլ Փաշինյանին պետք է այս ժողովուրդը շնորհակալ լինի, որ Նիկոլ Փաշինյանը եկավ, գլխավորեց ժողովրդի բողոքը ու գոնե Սերժից պրծանք։ Սերժից պրծնելը այդքան էլ հեշտ չէր, եթե չլիներ Ղարաբաղի հարց, Սերժը չէր գնալու։ Սերժը գնաց, Ղարաբաղի հարցը բրթեց Նիկոլ Փաշինյանի վրա, եւ այսօր ուղղակի անբարոյականություն է խոսել Լեռնային Ղարաբաղի հարցի մասին, ասելով, որ կար ավելի լավ լուծում, կար ավելի լավ լուծում, լուծեիր։ Փաստորեն դու դավաճան ես եղել եւ ավելի լավ լուծումը չես օգտագործել, լավ իմանալով դրա գոյության մասին։ Սերժի Սպրսնելը ամբողջ ժողովրդի երազանքն էր, բոլորն են ցանկացել Սերժի Սպրսնել։ Սահմանային իրավիճակը օգտագործել որպես քաղաքական նպատակներով կամ քաղաքական նպատակներից ելնելով չանդրադառնալ, դրան ուղղակի դավաճանություն է։ Գնալ քարոզարշավի չզբաղվել այդ ընթացքում գերիների հարցով կրկին դավաճանություն է։ Եվ այսպես ուշադրություն, շարունակում է խոսել Սեր Սարգսյանը և շարունակում է ամբողջ այս ժողովուրդը զզվանք ապրել այս իրավիճակից։ Սեր Սարգսյանը գնաց Բախումների ընդդեմ Խաչատուր Սուքյասյանի։ Սերժը հայտարարել է, որ Հայաստանի ամենաատելի օլիգարխը այսօր Նիկոլ Փաշինյանի թիմում է։ Իրականում, որ Խաչատուր Սուքյասյանը օլիգարխ է և Նիկոլ Փաշինյանի թիմում է, և Նիկոլը պայքարելով հենց դրա դեմ եկավ, ինքը նույնը արեց, սա մենք դատապարտում ենք։
Նիկոլ Փաշինյանի կողմից, բայց Սերժ Սարգսյանը մոռացել է, թե ով է ինքը, թե ինչպես այ ժողովուրդը իրեն վրընդեց իշխանությունից, եւ ինչպես ասում էր Խաչատուր Սուկյասյանը, այո, Սերժ Սարգսյանին վրընդելու համար այ ժողովուրդը քեֆեր անում։ Սերժիկ, ով ո, բայց դու իրավունք չունես խոսելու այսօր, ինչքան խոսես, այնքան ժողովուրդը քեզնից ավելի է զզվելու։ Հայաստանի Հանրապետության 30 տարվա դժբախտությունը եղել է Սերժ Սարգսյանը փաստորեն։ Դուրս եկավ մի բան, որ Սերժ Սարգսյանը 30 տարվա ամեն չարիքի պատասխանատուն է եւ կարողացել է Տեր Պետրոսյանի ժամանակվա տակից արված բոլոր հանցանքները գցել Պետրոսյանի վրա, Ռոբերտ Քոչարյանի ժամանակվա հանցանքները գցել Քոչարյանի վրա, հետո գալ, ինչ-որ մարտի 1 կազմակերպել գցել Քոչարյանի վրա, ու գալ բազմել նախագահի աթոռին 10 տարվա մեջ ամբողջ բարեկամներով, հանցավոր կազմով լափել, ուռել, տրզել ու գնալ։ Գնալ մտածելով, որ լավ, մենք եկանք, լափեցինք, էլ ոչինչի կարիք չունենք, միլիարդները դիզած է, Հայաստանից էլ դուրս ենք հանել, հեսա այս հարիֆը կգա, Ղարաբաղի հարցը կջարդենք գլխին ու վերջ։ Սրանքը հանենք, էլի մենք կգանք։ Եվ այս ծրագիրը Սերժ Սարգսյանի ծրագիրն է, որը ինքը կարողացել է թաքուն պահել հենց Ռոբերտ Քոչարյանից, Լևոն Տեր-Պետրոսյանից։ Ռոբերտ Քոչարյանը ապացուցել է մի բան, որ ինքը ընդհանրապես սրա հետ կապ չունի։ Սրա մաֆիոս կլանի, սրա վարած քաղաքականություն ուղղակի ատելի է։ Սրա արած սխալները սխալ չեն, սրա արած սխալները ուղղակի տվել են հայոց վերջը։ Իհարկե Նիկոլ Փաշինյանը այն մարդը չի, ով որ կկարողանա այս ամբողջի տակից դուրս գալ, բայց մեզ պետք է երաշխիք, որ ամբողջ հանցագործությունները բացահայտվելու են հետագայում։ Ցավոք սրտի Նիկոլ Փաշինյանը այդ երաշխիքը տվող չէ, բայց երաշխիքը տվեց Ռոբերտ Քոչարյանը։ Եթե բացահայտվի, որ Սերժը հանցագործ է, Սերժը դատվելու է Ռոբերտ Քոչարյանի օրոք, որևէ մեկի նկատմամբ ներում բեկում չի լինելու։ Նիկոլ Փաշինյանի թույլ գործելաոճը հաստատ Քոչարյանը թույլ չի տալու։ Եվ այսօր իր լեզուն երկարացրած Սերժ Սարգսյանը, որ ամենի ջարդում է սրա նրա գլխին, եւ սրա ամենա ուժածը հենց ինքը Ռոբերտ Քոչարյանն է, որը պետք է իսկապես սրան անդրադառնա։ Վստահենք, որ անդրադառնալու է այսօր, թեթև հիշատակում արվեց, որ հանցանքները եղել են Սերժի օրոք, իր ընտանիքով, բարեկամներով բազմել էին մեկ աթոռի։ Քոչարյանի վրա բարդվեց մարտի 1-ը, որը ավելի շատ պետք էր Սերժ Սարգսյանին կամ Լևոն Տեր-Պետրոսյանին։ Քոչարյանի վրա բարդվեց ամեն ինչ, անկամ այն, որ Սաշիկ Սարգսյանը 50-50 փողել է վերցնում։ Սերժ Սարգսյանի իրականացրած ամբողջ զավեշտալի իրականությունը, որը եղել է իր օրոք, բարձրացին Քոչարյանի վրա, եւ զարմանալի նաե, որ Նիկոլ Փաշինյանը թիրախավորել էր Քոչարյանին, թողնելով Սերժ Սարգսյանին, եւ հեղափոխությունը կարծես թե չէր եղել Սարգսյանի դեմ, եղել էր Քոչարյանի դեմ, ինչը սխալ ուղղություն տարավ հեղափոխությանը ու բախվեց հեղափոխությունը պատին։